Հայաստանում ոստիկանության գործունեության ոլորտում կան մի շարք խնդիրներ, այդ թվում խոսքի ազատությունը, կանանց ֆիզիկական հաշմանդամություն ունեցող անձանց և սեռական փոքրամասնությունների իրավունքները։ Այս մասին ասվում է Human Rights Watch կազմակերպության օրերս հրապարակած զեկույցում։ Զեկուցվել է, որ Հայաստանում իրավապահ մարմինների չարաշահումների համար արդյունավետ հաշվետվողականության բացակայությունը շարունակական խնդիր է։ Զեկույցի համաձայն, թեև Հայաստանում զրպարտությունը ապակրեականացվել է, լրագրողներն ու լրատվամիջոցները շարունակում են մնալ քաղաքական գործիչների և մասնավոր ընկերությունների թիրախում։ Նրանք լրատվամիջոցներին ներքաշում են դատական պայքարի մեջ և սպառնում են նրանց մեծ ֆինանսական տուգանքներով։ Հրապարակման մեջ նշվում է նաև Հայաստանի խորհրդարանի կողմից ընդունված օրենսդրության փոփոխության մասին, որը պետական կառույցներին լրացուցիչ լիազորություններ է տալիս մերժելու հարցումները։ Զեկույցում ընդգծվում է, որ Հայաստանում ԼԳԲՍ համայնքի ներկայացուցիչները բախվում են խտրականության, ոտնձգությունների և բռնության։ Խոսելով հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին, զեկույցում ընդգծում է, որ Հանրապետությունում չկան հոգեսոցիալական և մտավոր հաշմանդամություն ունեցող անձանց հանրային սպասարկման համալիր ծրագրեր։ Ինչ վերաբերում է ընտանեկան բռնությանը, ապա զեկույցում նշվում է, որ նախորդ տարվա առաջին կիսամյակում գրանցված ընտանեկան բռնության բողոքները 2022 թվականին նույն ժամանակահատվածի համեմատ զգալիորեն աճել են։ Մեղադրանք է առաջադրվել 144 անձի 2022 թվականի սեպտեմբերից մինչև 2023 թվականի սեպտեմբեր ընկած ժամանակահատվածում սպանվել է առնվազն 12 կին։ Զեկույցում նշվում է, որ Հայաստանում կան ընտանեկան բռնության զոհերը ընդամենը 2 ապաստարան, որոնք միասին կարող են ապաստանել 24 կնոջ և նրանց երեխաներին։ Կազմակերպությունը հղում անելով կանանց իրավունքների պաշտպանության կենտրոնին հայտնում է, որ ապաստանները մշտապես գերբնակեցված են, իսկ կանանց պաշտպանությունը մնում է անարդյունավետ։